Ազգային ժողովի ֆինանսավարական և բյուջետային մշտական հարցերի մշտական հանձնաժողովի հարգելի նախագահ, մշտական հանձնաժողովների նախագահներ, ազգային ժողովի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սկսում ենք 2019 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի կատարման հաշվետվության խորհրդանական քննարկումները։ Եվ ես ուզում եմ արձանագրել, որ 2019 թվականը բյուջետային առումով պատմական տարի էր Հայաստանի Հանրապետության համար, որովհետև Հայաստանի Հանրապետության կառավարությանը հաջողվեց ի սկզբանե նախատեսվածից 104 միլիարդ դրամ ավել հարկային եկամուտներ գեներացնել, ընդ որում այդ գումարներից 62 միլիարդ դրամը դարձան պետական բյուջեի եկամուտներ, իսկ 42 միլիարդ դրամի չափով մոտավորապես վերադարձվեց ավելացված արժեքի հարկի պարտքը, դեբետը, որը ձևավորվել էր մինչև 2017 թվականի հունվարի 1-ը, և սա կարծում եմ պատմական իրադարձություն էր։ Արդեն հայտնի է, որ 19 թվականին արձանագրվել է վերջին առնվազն 12 տարվա համար աննախադեպ 7.6% տնտեսական աճ, ունեցել ենք հարկեր հնա 22.35% ցուցանիշ, որը 1.6%-ային կետով գերազանցում է կանխատեսված և 1.4%-ային կետով 2018 թվականի համապատասխան ցուցանիշը։ Եվ քանի որ այնպես ստացվեց, որ այս բյուջեի կատարողականը քննարկում ենք պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանի հրաժարականի պայմաններում, և քանի որ պարոն Անանյանը լքելու է այդ պաշտոնը, ես ուզում եմ օգտվելով առիթից հայտնել շնորհակալություն նրան այս ընթացքում կատարված աշխատանքների համար, արձանագրելով նաև, որ այս կարծում եմ նաև պետական եկամուտների կոմիտեում և ընդհանրապես համակարգում փոփոխություններ, նոր փոփոխություններ կլինեն առաջիկայում, և հույս ունենք, որ բովանդակային այն փոփոխությունները, որոնք սկսվել են պարոն Անանյանի պաշտոնավարման ժամանակաշրջանում, այդ փոփոխությունները ավելի խորանան և ընդգրկում կդառնան։